Պարոն Հարությունյան երեք վարչապետը կառավարության նիստի ընթացքում այսպես հայտարարություն արեց, որ քաղաքում զբոսնում են շրջում են սևազգեստ մարդիկ, ովքեր փորձում են տպավորություն ստեղծել, որ երկրում անիշխանություն է, եւ ոստիկանապետին եւ ազգային անվտանգության ծառայության պետին խիստ հանձնարարականներ տվեց, որպեսզի զբաղվեն նրանցով։ Ինչ սևազգեստ մարդկաց մասին է խոսքը ձեր կարծիքով։ Գիտեք ինչ, երկու տարբերակ է հնարավոր, կամ դա Նիկոլ Փաշինյանի աչքին է երևում, եւ այդ դեպքում կարելի ասել պատասխանատվության պետք է ենթարկել Հայաստանի գլխավոր հոգեբուժին սաբոտաժանելու համար։ Մյուս տարբերակը դա այն է, որ ինքը հատուկ դա անում է, որպեսզի, այսինքն, վախի մթնոլորտ ստեղծի, նաև, այսինքն, սկսվի վհուկների որս, և նպատակը մեկն է, այսինքն, Հայաստանում, նաև իհարկե Արցախում ստեղծել վախի մթնոլորտ և ցանկացածը այսպես ասած ցանկություն դարձնել իրականություն։ Մենք տեսանք նաև երբ դատարանների հետ կապված, այսինքն այդ ճնշումները դատարանների վրա, որ հետո կարծես թե Նիկոլ Փաշինյանը փորձում է կուսակցել պատասխանատվությունից, և նաև կապված Արցախի դավադիր, Արցախում գտնվող դավադիր ուժերի հետ, դա արդեն նույն այսպես ասած խնդիրն է ուզում լուծել, պառակտել Արցախը, Հայաստանում ստեղծել վախի մթնոլորտ և իրականացել այն ծրագիրը, որի համար կապարվել է այս հատեկավոր դրամատրություն։ Պարոն Հարությունյան, կարծես այս ժամանակահատվածում մի շարք բողոքի ակցիաներ են իրականանում Հայաստանում, Երևանում մասնավորապես, սա չեք կարծում ինչ-որ չափով նաև կապված այս բողոքի ակցիաների հետ, անուններ չտալով, բայց այս կերպ ինչ է փորձում վարչապետը նշել ձեր կարծիքով։ Նիկոլ Փաշինյանը ինքը, ինչպես ասում են, իրեն լավ է զգացել ընդդիմության մեջ լինելով, իշխանությունների, այսպես ասած, հաճախորդ լինելով, իսկ իշխանության մեջ ինքը շատ, այսպես ասած, իրեն ոչ կոմֆորտ է զգում, անհամար դեմ դեպքում, երբ որ, ասենք, իր դեմ ակցիաներ են իրականացվում, այդ կամ ուժային մարմինները պիտի այսպես ասած իրենց գործը անեն և մեկուսացնեն հասարակությունից Նիկոլ Փաշինյանին, որտեղ չի կարելի հանձնել, որ երկրի թիվ մեկ պաշտոնը զբաղեցնի մի մարդ, որը մենք չգիտենք, այսինքն քրիտական իրավիճակում ու ինչպես կփայ, այլ չհասված, որ այսպես կարելի ասել ընդհանուր ուժերի պատկերը դատարում, և այսօր Ադրբեջանը պիտի ժամանակին ասենք միլիարդներ ծախսեր, որպեսզի Հայաստանը և Արցախը փոխանցներ, ավելի նախին սեր կրեն Հայաստանի և Արցախի իշխանությունների նաև ժողովրդների միջև, այնպես որ ես չեմ կարծում, որ ասենք Սորոս կոչվածը այսպես ասած միայն իր հավեսի համար է գումարներ ծախսում, ինքը այդտեղ գումար է աշխատում, իսկ գումար կարող է աշխատել միայն մի դեպքում, երբ որ պատվեր ընդունում է այն երկրից, տվյալ դեպքում հնարավոր է նաև Ադրբեջանից այդ պատվերը ընդունել, Հայաստանում իշխանապետություն անելու, ներելու մի ուժի, որը այսպես ասած հակահայկական է, և այսօր Հայաստանի թիվ մեկ անվտանգության թիվ մեկ սպառնալիքը Նիկոլ Փաշինյանն է, և այսօր շատ կարևոր դերակատարություն են դատարանները, հատկապես սահմանադրական դատարանը, ես համոզված եմ, որ նույն Հրայր Թովմասյանը, այսպես ասած Նիկոլ Փաշինյան չի հաջողվելու, այսինքն ինչպեսի ճնշումներ էլ անի, ինքը մնալու է իր դիրքերում, և այսօր շատ մեծ առաքելություն սահմանադրական դատարանը վերևից, այսպես ասած, պահելու, ինչպես ասում են, դատական իշխանություն, որտեղ հակառակ դեպքում մենք ուղղակի ավելի վատ վիճակում կհայտնվենք, քան 38 թվականին։ Երբ նշում եք, որ շատ լուրջ ակցիաներ առաջիկայում մենք կտեսնենք, արտախորհրդարանական ինչ ուժերի միավորում եք սպասում այս դեպքում։ Գիտեք ինչ, այստեղ խնդիրը սենց է, Նիկոլ Փաշինյան և մնացած, այսինքն այն իմաստով, որ մնացած բոլոր այն ուժերը, որոնք չեն ուզում ծառայել, այսպես ասած, կամ ինչ-որ բան փոքել Նիկոլ Փաշինյանից, այդ ուժերը պիտի միավորվեն, իսկ առանցքը, գլխավոր հիմնական առանցքը, դա Ռոբերտ Քոչարյանը, որտեղ Ռոբերտ Քոչարյանը նաև այս մի քանի ամսվա ընթացքում նաև ապացուցեց, որ ինքը այն
քաղաքական գործիչն է, պետական գործիչն է, որը պատրաստ է գնալու միջև վերջ եւ պատրաստ է դիմանալու անգամ ամենաստոր միջոցներով իշխանությունների, այսպես ասած, քայլերին։ Այն իմաստով, որ իշխանությունները փաստորեն այս դատավարությունը կապված Ռոբերտ Քոչյան, դա իհարկե հայտարարություն է, նման հայտարարակ դատավարություն այս համոզված եմ 37 թվականի չի եղել։ Որտեղ եթե Վիշինսկին ասում էր հոդվածը, մարդը գտեք, հոդվածը կճարվի, ապա այստեղ իրենք մարդը նշանակել են մեղադրյալը գլխավոր Ռոբերտ Քոչյանը նշանակել, բայց հոդվածը չեմ կարող ընդառնել, հոդվածը չի կապվում։ Եվ այսօր հենց այն հանգամանքը, որ գործը սահմանադրական դատարանում է, դա է ասում, եւ Նիկոլ Փաշինյանի այդ հիստերիան ճապական համակարգի հետ կապված հիմա քսիեն տվել սահմանադրական դատարանի դեմ, ասենք մի քանի լրիվ անկապ մարդիկ, որոնք ընդհանրապես ոչինչ ոչ մի բան չեն հասկանում, իրենք հայրանքներ են տեղում ասես համագնորդանի անդամների վրա ոչնչացություն Զուլումյանի, ասենք ճանապարհը։ Մենք տեսնում ենք, որ այսօր իշխանությունը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ բազմիցս համագական կարգը տապալու է, եւ Նիկոլ Փաշինյանը, ես համոզված եմ, որ ինքը դարձնելու է հոդվածներին, միգուցե նաեւ այդ պատճառը, որ փորձում է դատարանները փոխել, որպեսզի հետագայում իրեն մեղմ դատեն։